Դուք փաստերին չեք տիրապետում եւ ձեր հարցերը անիմաստ հարցեր են։ Ես հաջորդ անգամ լրագրողներին ընթառաջելով ձեր մի հարցին պատասխանեցի, մի ավելի չափը անցեք։ Ես չափը չեմ ասում, հարց եմ տալիս 4 միլիոն դրամով ձեր բերքով 18 միլիոնով գրավադրել խնդրահարույց չի ձեր համար։ Ոչինչ, 4 միլիոնով առն 18 միլիոնով թվերի մասին եմ հարցնում, ձեր համար խնդրահարույց չի։ Պայմանավորվեցինք։ Ոչ, ես համաձայն չեմ։ Դուրս եմ գալու, ոչինչ, կարող եք համաձայն չլինել, բայց դա ոչինչ չի նշանակում։ Այո։ Շնորհակալ եմ։